Так, սիրելիներս, մենք մուտ գործեցինք 26 թվականը ու ես հավատում եմ, որ բոլորս տրամադրված ենք, որ այս տարվա մեջ մենք պետք է ավելի մոտիկանանք Տիրոջը, այդպես է, չէ՞։ Կարող ես ասել, դե ես մոտիկ եմ։ Գիտեք, ամենամոտիկը մեզ դա Աստված է։ Նա այնքան քեզ սիրեց, որ իր Սուրբ Հոգին դրեց քո ներսում, որ Սուրբ Հոգին քեզ միշտ ասի՝ մի վախեցիր, ես քեզ հետ եմ։ Քեզ չկորցնես, դու իմ որդին ես։ Ես քեզ իմ անունով եմ կանչել։ Ես քեզ հիշում եմ։ Ես քեզ երբեք չեմ մոռանում։ Ես քեզ ոչ կմոռանամ, ոչ կթողնեմ, ոչ կլքեմ։ Այլ իմ բոլոր ուզածները կկատարեմ քո կյանքի համար։ Միայն հավատա։ Միայն հավատա, ամեն։ Հիմա ամենասկզբից ուզում եմ ասել, որ այս 2026 թվականը մեր հովիվ Արտուրը մեր եկեղեցիների համար ինքը հռչակեց ինչպես զարթոնքի տարի։ Զարթոնքի տարի, այսինքն արթնության տարի։ Ու սա վերաբերվում է այն ամեն մեր կյանքի բնագավառներին, որտեղ մենք թմրած ենք, քնած ենք, անտարբեր ենք, անհույս ենք եւ այլն։ Այս տարի յուրահատուկ տարի պիտի լինի քո կյանքում։ Եթե դու վերցնես այս խոսքը ու հավատաս, ու այդ խոսքի համաձայն քայլես, ամեն։ Ուրեմն Աստծո խոսքը այսպես ասում, որ զարթնիրով քնած եւ քեզ կլուսավորի Աստված։ Ամեն, դու պիտի արթնանաս։ Դու գիտեք, քնած մարդիկ իրանք շատ բաներ չեն տեսնում, չեն զգում, չեն հասկանում, որտեղ քնած են, թմրած են։ Ու գիտեք, լինում է այդպես, որ մարդը անգամ արթնանում է, աչքերը բացում է, բայց դեռ քնած է։ Այդպիսի վիճակ է լինում։ Ու Աստված ուզում է, որ այդպիսի հոգևոր վիճակից մենք լինենք ազատ, որ մենք արթնանանք։ Ու այսօր ես ուզում եմ դրա մասին խոսել։ Ամեն սիրելիներս, ու ուզում եմ այսօր ուղղակի հորդորել ձեզ, ոգեշնչել ձեզ Աստծո խոսքով, որ դուք իմանաք ինչ անել, որպեսզի ձեր կյանքում լավ փոփոխություններ տեղի ունենան։ Գիտեք, ես իմ փորձի վրա մի բան հասկացել եմ, որ եթե ես ինքս քայլ չանեմ, որ իմ կյանքը փոխվի, ամբողջ եկեղեցին էլ որ աղոթի, ոչ մի բան չի փոխվի։ Եթե ես ինքս քայլ չանեմ, եթե ես ինքս չհավատամ, եթե ես ինքս որոշում չընդունեմ, ամեն, դրա համար ես շատ որոշում եմ ընդունել, որ այս տարվա մեջ շատ բաներ փոխվի, որ ես ավելի մոտիկանամ Տիրոջը, ճանաչեմ իրան ու իր փառքի, իր սիրո մասին շատ շատերին պատմեմ։ Հիմա մենք բոլորս ինչպես Տիրոջ եկեղեցի, մենք բոլորս Քրիստոսի եկեղեցու անդամներն ենք, մենք ունենք այդ պատասխանատվությունը, որովհետև Աստված քեզ այցելեց, Աստված քեզ սիրեց, որպեսզի առաջինը քո կյանքը այսպես իր փառքով լցնի, որպեսզի ինքը իր սերը հայտնի քո հանդեպ, իր հրաշքների վկաներին քեզ դարձնի, ու որ դու փոխանցես դա ուրիշներին, ամեն, որովհետև լճացումը խոսում է թմրության մասին, չի խոսում արթնության մասին, ամեն, ու ես հավատում եմ, որ մեզանից ամեն մեկը պատրաստ է արթուն լինել։ Եկեք մենք լավ եք, չէ՞ դուք։ Ես էլ եմ շատ լավ։ Ձեզ հետ միասին ու Աստծո հետ միասին, ամեն։ Եկեք գնանք Աստծո խոսքի մեջ։ Նայենք ուրեմն Մատթեոս ավետարանի 26-րդ խոսքի գլխից մենք կկարդանք մի քանի համարներ, ուրեմն սա մեր Տեր Հիսուս Քրիստոսի աղոթքի մասին է Գեթսեման պարտեզում։ Տեսեք, դուք լավ ուղղակի հիշեք այս բանը, որ արդեն Հիսուսը մոտենում էր նրան, որ արդեն պետք է իր չարչարանքները սկսվեին, այսպես ուղիղ իմաստով։ Եվ ամենադժվար պահը մեր Տեր Հիսուսի համար Գեթսեման պարտեզն էր։ Երևի ձեզանից ամեն մեկ ունի իր դժվար պահը իր կյանքում, կարող է հենց հիմա էլ։ Մի պահ, որի դեմ դու ուղղակի կռվում ես, որ դու ուզում ես, որ այդ բանը փոխվի։ Այդպես է, չէ՞։ Մենք կենդանի մարդիկ ենք, ու մենք ապրում ենք, ու ամեն օր մենք մարտահրավերների ենք հանդիպում։ Դրա համար այսօր կարող է մեկի մոտ շատ դժվար է, մյուսի մոտ ճգնաժամ է,
Մյուսը ասում է ես արդեն հոգնել եմ այս իրավիճակից, ես հոգնել եմ այս անընդհատ կրկնվող իրավիճակից։ Տեր, խնդրում եմ, օգնիր, որ ես այս փոսից, այս դժվարությունից ես կարողանամ դուրս գալ։ Եկեք տեսնենք ինչ է խորհուրդ տալիս մեր Տեր Հիսուսը։ 36 համարից գրված է. այն ժամանակ Հիսուսը նրանց հետ, այսինքն իր աշակերտների հետ, մի տեղ եկավ, անունը Գեթսեմանի, եւ ասեց աշակերտներին. այստեղ նստեցեք, մինչև որ ես գնամ աղոթք անեմ այնտեղ։ Աղոթք անեմ այնտեղ։ Շատ դժվար պահ էր մեր Տեր Հիսուսի համար։ Պատկերացրեք, որ մենք գիտենք, որ մեր Տեր Հիսուսը միշտ որ գնում էր աղոթելու, գնում էր առանց աշակերտների աղոթելու։ Գնում էր հոր հետ հանդիպելու։ Իրան աշակերտների օգնությունը այդ պահին պետք չէր։ Բայց իր կյանքում, իր ծառայության մեջ եկավ այնպիսի մի ճգնաժամ, այնպիսի մի դժվարություն, որ ինքը խնդրեց աշակերտներին օգնելու։ Ու այդ աշակերտները դա Պետրոսն էին ու երկու եղբայրները, Հակոբոսը եւ Հովանեսը։ Եվ ասում է հետո, եւ Պետրոսին եւ Զեբեդիայի երկու որդկանցը իր հետ առավ, սկսեց տրտմել եւ վշտանալ։ Ինչու նա տրտմում էր եւ վշտանում էր, որովհետեւ այդ պահին նա սկսում էր շատ ուժեղ ձևով վերապրել մարդկության մեղքի ծանրությունը, շատ ուժեղ։ Տեսեք, ու այստեղ հայրենում գրված է վշտանալ, ռուսերենում գրված է ոնց որ սքալ, այնպիսի դժվար էր Տեր Հիսուսին այդ պահը։ Եվ գրված այն ժամանակ նրանց ասեց. հոգիս մեռնելու չափ տրտմած է, այստեղ մնացեք եւ ինձ հետ արթուն եղեք։ Արթուն եղեք ինձ հետ։ Այսինքն աղոթքի ժամանակ մենք պիտի արթուն լինենք, որտեղ աղոթքը դա մի պահ է, երբ մենք խոսում ենք Աստծո հետ, երբ մենք բարի խոսում ենք, երբ մենք կռվում ենք ինչ որ բանի դեմ, ու Հիսուս ասեց, խնդրում եմ, արթուն եղեք, ինձ հետ միասին, ինձ համար աղոթք արեք։ Պատկերացրեք, ինչքան դժվար ու ծանր էր հոգևոր մթնոլորտը, որ Տեր Հիսուսը ասեց, ինձ հետ միասին աղոթք արեք։ Եվ մի քիչ առաջ գնալով իր երեսի վրա ընկավ, աղոթք էր անում եւ ասում. Հայր, եթե կարելի է, թող այս բաժակը ինձանից անցնի, սակայն ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու։ Եվ աշակերտների մոտ է գալիս եւ նրանց քնի մեջ է գտնում եւ ասում Պետրոսին. այդպես մեկ ժամ էլ չկարողացաք ինձ հետ արթուն կենալ։ Այսինքն մեր Տեր Հիսուսի աղոթքը Գեթսեմանում առաջի հատվածը մի ժամ էր։ Մի ժամ ինքը այդպես բարեխոսում էր, աղոթում էր։ Ու Ղուկասը դրա մասին պատմում է, որ այնքան ուժեղ էր այդ լարվածությունը, որ ինքը տագնապի մեջ էր, բայց ինքը շարունակում էր աղոթել եւ իր քրտինքը այսպես արյան կաթիլներով այսպես թափվում են գետինը, բայց Աստված իր հրեշտակին էլ է ուղարկել, որ իրան զորացնի, բայց Հիսուսի որոշումը, որ ինքը պիտի շարունակի աղոթել, ամբողջ դիվային աշխարհը դուրս եկել իր դեմ, որովհետև այդ աղոթքի պատճառով պետք է ինչ-որ մի բան փոխվեր։ Ու հետո ինչ է ասում։ Ասում է արթուն կացեք, աղոթք արեք, որ փորձության մեջ չմտնեք, հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Հետո Հիսուսը նաև երկու անգամ էլի գնաց, աղոթեց, որովհետև առաջի անգամվանից, երբ ինքը աղոթեց այդ մի ժամը, ինքը ճեղքում չունեցավ։ Ինքը այդ ծանրության ու այդ ճնշման տակ էր։ Երկրորդ անգամ գնաց, եկավ տեսավ էլի քնած էին, թմրած են աշակերտները։ Երրորդ անգամ եկավ, տեսավ էլի թմրած են, հետո ասեց, վեր կացեք գնանք, արդեն ժամն է եկել։ Սիրելիներս, Հիսուսը մի բան է այսօր մեզ պատվիրում, ինձ եւ քեզ, որ արթուն լինելու համար պետք է աղոթել։ Աղոթելու համար պետք է արթնանալ, որտեղ քնածները չեն կարող աղոթել։ Ու աղոթքը դա մի բան չէ, որից մարդը կարող է ձանձրանալ։ Երբեմն մարդիկ, որ չեն հասկանում, չունեն հայտնություն աղոթքի մասին, թե աղոթքը դա ինչ բաներ է անում,
իրանք ձանձրանում են, բայց մեր Տեր Հիսուսը ինքը մեզ պատվիրել է, չէ՞ ասել է, որ պետք է ամեն ժամանակ աղոթել ու չձանձրանալ, ու չհանձնվել, ու չձանձրանալ։ Բայց երբեմն այնպիսի իրավիճակ է լինում, որ դու աղոթում ես ու տեսնում ես փոփոխություն չկա։ Ու դու ես որոշում կամ ձանձրանաս, կամ հիասթափվես, կամ շարունակես աղոթել։ Կամ ասես, երևի Աստված չի լսում, Աստված երևի չի ուզում ես բանը լինի, երևի Աստված ինձ չի սիրում։ Ու այդ բոլորը դա, գիտեք, անհավատության նշան է, որ մենք չենք ճանաչում Աստծուն։ Բայց երբ դու տեսնում ես, որ քո աղոթքի պատասխանները չկան, հավատացյալ մարդը այսպես ասում. ես գիտեմ իմ հոր բնավորությունը ինչպիսին է, ես գիտեմ, նա ունի պատասխան, ուղղակի կամ մեկը, որը չի ուզում, որ իմ կյանքում լինի փոփոխություն, նա չի ուզում, որ իմ երեխաների կյանքում լինի փոփոխություն, որ իմ աշխատանքի մեջ, իմ ֆինանսների մեջ, իմ երկրում չլինի փոփոխություն։ Սիրելիս, Աստված այսօր մեզ այնպիսի պատվի է արժանացրել, որ նա ուզում է մեզ հետ համագործակցել, որ մեր երկրի իրադարձությունները, մեր երկրի իրավիճակները փոխվեն, որ մեր ազգի իրավիճակները փոխվի։ Ես չեմ ուզում անդադ լսել, որ մեր ազգը այսպիսին է, մեր երկիրը այսպիսին է։ Մենք ինչպես քրիստոնյաներ ինչ ենք մենք անում դրա համար, որ գա փոփոխությունը, որովհետև աղոթքը դա մի զենք է, աղոթքը դա մի միջոց է, որի միջոցով փոփոխությունը տեղի է ունենում։ Փոփոխությունը, ու ես ասեմ ձեզ, աղոթքը դա ինչ որ կրոնավոր գործողություն չի, որ անգիր արած խոսքերը դու ուղղակի ասեցիր ու գնացիր։ Աղոթքը դա աշխատանք է, որ դու անում ես Աստծո Սուրբ Հոգու հետ միասին, որ Սուրբ Հոգին քեզ օգնում է ու Սուրբ Հոգին քեզ առաջնորդում է, ու դու աղոթում ես այնքան, մինչև Սուրբ Հոգին չասի վերջ, այդ բանը արդեն կատարված է։ Ամեն։ Սիրելիներս, որպեսզի մեր երկրի մեջ լինի արթնություն ու զարթոն, քրիստոնյաները պիտի արթնանան ու զարթնեն։ Ես պիտի արթնանամ, ես ինձ համար պատասխանատվություն ունեմ, ու ես որոշել եմ, որ ես պետք է այդ զարթոնքի համար գործ անեմ, ես պետք է իմ աղոթքներով ճանապարհ պատրաստեմ, ու բացի այդ ես ուզում եմ շատ-շատերին ոգևորել, ոգեշնչել, որ մարդիկ կանգնեն աղոթքի մեջ։ Հիմա տեսեք, Պետրոս առաքյալը Գեթսեման պարտեզում նա քնեց, գիտեք ինչու, ոչ թե որ քունն էր տանում, ոչ, որովհետև ճնշումը շատ ուժեղ էր։ Ես ասեմ ձեզ, երբ դու որոշես կանոնավոր աղոթել, դու կտեսնես, քո քունն էլ կտանի, քո միտքն էլ կփախնի, ինչ որ չգիտեմ, փորդ էլ կցավա, ինչ որ ուրիշներն էլ քեզ կխանգարեն, որովհետև կա մեկը, որը չի ուզում, որ դու աղոթքի մեջ հարատևես։ Մենք կարող ենք շատ լավ ուսմունքներ տալ, ասել, ես աղոթքը գիտեմ ինչ բան է, բայց մինչև դու չկանգնես աղոթքին, ինչպես զինվորը իր պոստին է կանգնում, փոփոխություն չի լինի։ Ամեն։ Ու հիմա ուզում եմ, որ մենք կարդանք Պետրոս առաքյալի, երբ Սուրբ Հոգին Պենտեկոստի օրը եկավ առաքյալների վրա, 120 հոգու վրա, իրանց կյանքը փոխվել է։ Լիովին, հասկանում եք, իրանք առան Աստծուց այն զորությունը Սուրբ Հոգին, որի շնորհիվ կարողացան դիմադրել ամեն հակառակությանը եւ ամեն թմրությանը։ Ու ես ուզում եմ ձեզ կարդալ այն հատվածը, որ Պետրոս առաքյալը ինքը իր ուղերձի մեջ ուղղակի մեզ խորհուրդ է տալիս։ Տեսեք ինչ է ասում առաջի Պետրոսի նամակը 5-րդ գլխից ու 8-րդ համարը, այսպես ասում է, արթուն եղեք, հսկում արեք, որովհետև ձեր ոսող թշնամին սատանան գորոզ արյուծի պես ման է գալիս եւ որոնում է, թե որին կուլ տա։ Գիտեք, հետաքրքիր է, որ երբ քրիստոնյաները թմրած են լինում քնած, սատանայի թմրությունը քունը չի տանում։ Դուք պատկերացնում եք, իր քունը չի տանում երբեք, որովհետև նա այնքան է ատում Աստծուն, եւ նա այնքան է ատում քեզ եւ ինձ, որ ինքը քուն չունի, ինքը անդադ մտածում է ոնց մեզ վնաս հասցնի։
Ու ում անա կուլ տալիս նրան, ով որ քնած է։ Ում է կուլ տալիս նա, ով որ թույլ է։ Հասկանում եք։ Հետո ինչ է ասում։ Ասում է արթուն եղեք, հսկում արեք։ Ու 9-րդ համար ասում է, որին հակառակ կացեք հավատքով հաստատված, գիտենալով, որ ձեր եղբայրներն էլ, որ աշխարհի մեջ են, նույն չարչարանքներն են քաշում։ Ինչ մենք պետք է անենք, պիտի սատանային հակառակ կանգնենք հաստատված հավատքով։ Ոչ թե այսպես թերահավատությունով, այլ հաստատված հավատքով։ Որն է այն հաստատված հավատքը, դա այն հասկացողություն, այն գիտակցությունն է, որ դու գիտես, ով է քո Աստված, ով ես դու, եւ ինչ դու պիտի անես, ապրելով ես երկրի վրա, քո գործը որն է, քո կյանքի ոճը որն է։ Գիտեք, մի եղբայր կա, որը առաջիներում շատ ուժեղ սատանիստ է եղել, ու սատանան իրան շատ բարձր պաշտոն է տվել։ Ինքը կարողանում էր մարմնից դուրս գալ եւ այլն, քաղաքներ գնալ, անեծքներ ազատագրել։ Իր վկայությունը YouTube-ում մենք նայում ենք։ Ու ինչ է նա ասում։ Ասում է, ես կարող է ամբողջ գիշերը սատանայի հետ նստել իմ սենյակում եւ լսել, ինչպես է նա այն սովորեցնում, ինչպես մարդկանց վնաս հասցնել։ Բայց այն ժամանակ քրիստոնյաները մի ժամ էլ չեն կարողանում աղոթել։ Քրիստոնյաները, գիտեք, երբ ես լսում եմ, նախանձս գրգռում է ինձ։ Որովհետև հոգևոր աշխարհ, դու հավատում ես, որ հոգևոր աշխարհը իրական է։ Հա մենք չենք տեսնում։ Մենք միշտ չէ որ տեսնում ենք հրեշտակներին, դևերին, մենք չենք տեսնում դա, բայց մենք գիտենք, որ դիվային աշխարհը դա իրականություն է։ Մենք գիտենք, որ Աստծո աշխարհը իրականություն է։ Ու սատանան ամեն բան անելու է քո մարմնավոր էության միջոցով, որ դու լինես անտարբեր, ձանձրացած, որ դու հիասթափված լինես, որ դու վիրավորված լինես, որովհետև այդ վիճակում մարդը չի կարող հսկում անել աղոթքի մեջ։ Սիրելիները, սա շատ կարևոր բան է։ Եկեք մենք իրականում արթնանանք ու սթափվենք, որ հսկենք մեր միտքը, հսկենք մեր բերանի խոսքերը, հսկենք մեր ամեն օրյա գործերը ու որոշում ընդունենք, որ մենք պետք է լինենք Աստծո աղոթքի զինվորները։ Ամեն։ Որոշ մարդիկ չեն կարողանում 5 րոպե էլ աղոթել։ Աչքերը բացում են ու այստեղ այնտեղ են նայում։ Չեն կարողանում հոգով աղոթել։ Գիտեք, դա խոսում է, որ շատ բաներ բաց թողված է քո կյանքում։ Ու դու պետք է վերցնես այն տարածքները, որը քեզ է պատկանում, որտեղ Աստված քեզ համար ուժեղ բաներ ունի, զորավոր բաներ ունի, ավելին, քան դու պատկերացնում ես։ Ու տեսեք Պետրոսը մեզ ինչ է ասում։ Հիմա Հակոբոսը, որ այնտեղ Գեթսեման պարտեզում թմրել է այդ ուժեղ ճնշումից, բայց երբ եկավ Սուրբ Հոգին, նա զորացավ ու նա 5-րդ գլխում 13-րդ համարում ասում է, ով որ նեղության մեջ է աղոթք արեք, ով որ նեղության մեջ է աղոթք արեք, ոչ թե դժգոհեք, ոչ թե բանը մեղադրեք, ինչ որ մեկին աղոթք արեք։ Գիտեք, Աստծո ժողովուրդը պետք է հասկանա ինչ բան է աղոթքը, ինչ զորություն է ազատագրում եւ ինչքան կարեւոր է դա առաջինը մեզ համար։ Ամեն։ 16-րդ համարում գիտեք ինչ է ասում։ Հակոբոսը, որ Գեթսեման պարտեզում թմրած էր, բայց հիմա Սուրբ Հոգով արթնացել է։ Ու նա սովորեցնում է Աստծո ժողովուրդը ու ասում է. շատ զորավոր է արդարի աղոթքը ջերմերան ներգործելով, շատ զորավոր է, ամեն, շատ զորավոր է։ Աստված ուզում է, որ դու կանգնես քո իրավիճակի համար, դու կանգնես։ Դու քեզ խեղճ չտեսնես, որտեղ Աստված քեզ խեղճ չի տեսնում։ Դու Աստծո որդին ես, ինքը իր հաղթական, փառավոր Սուրբ Հոգին դրել է քո ներսում։ Ու Պողոս առաքյալը ասում է, գոհանում եմ Աստվածանից ամեն ժամանակ, որ նա ինձ ամեն օր հաղթող է անում, ամեն օր, ամեն օր։ Այսինքն երբ դու թույլ ես, մի ասա Տեր իմ Աստված, ես թույլացել եմ, պետք չի Աստծուն այդ բաները ասել, պետք է ասել Տեր շնորհակալ եմ, որ դու իմ թույլությունը վերցնում ես, տալիս ես ինձ զորություն։ Ձանձրություն է եղել, լինում է այդպիսի բաներ, ասա Տեր, ոչ թե դժգոհիր, նվնվա, բողոքիր, ասա Տեր, ես որոշում եմ սրանից ազատվել,
Ես քոնն եմ, ես ուզում եմ քեզ հետ միասին համագործակցել եւ տեսնել ինչպես ես դու գործում։ Ես գիտեմ մեր հայ ժողովուրդը թասիբով ժողովուրդ է։ Քրիստոնյաները կրկնակի թասիբով են։ Եկեք մենք մեր Աստծո ասածների համար թասիբով կանգնենք, որտեղ իր ասածները օգուտ է քեզ համար։ Օգուտ է, պաշտպանություն է։ Ամեն։ Գիտեք Հովանես Առաքյալը, որ իր 5-րդ գլխում նա այսպես ասում, առաջի ուղերձում, նա ասում է, երբ մենք գիտենք, որ մենք խնդրում ենք Աստծուն իր կամքի համաձայն, երբ գիտենք իր կամքը որն է, ու խնդրում ենք իր կամքի համաձայն, նա մեզ տալիս է, դրա համար համարձակ խնդրենք։ Գիտեք, մեր կյանքում, հոգևոր կյանքում տարբեր ժամանակներ է լինում։ Լինում է ժամանակ, երբ հիասթափված ես լինում, լինում է, որ հոգնած ես լինում, լինում է վիրավորված ես լինում, տարբեր բաները, որտեղ մենք մարդիկ ենք, մենք, բայց փառք Աստծուն, որ Հիսուսը մեր առջևից է գնում, ու ինչի մեջ էլ որ դու ընկնում ես, ինչի փոսի մեջ էլ դու ընկնում ես, Աստված ասում է, վեր կաց, բարձրացիր, ես քեզ հետ եմ, ես քեզ չեմ թողնի, զորացիր ինձանով, ես ուզում եմ քեզ ցույց տալ խորը բաները, մեծ բաները, ամեն, սիրելիներս, Աստված մեզ իր հոգով լցրել է, մեզ տվել է վերստին ծնունդ, որ մենք այդ տարբերությունը զգանք, սովորական մահկանացու մարդու ապրելաձևը հասկանանք տարբերությունը եւ հոգով լցված մարդու տարբերությունը զգանք։ Ժամանակն է, արդեն ուշացել ենք, որ հոգով լցվենք, հոգով վարվենք, հոգով հաղթենք ամեն դժվարությունը, ամեն այնքան կարևոր է, որ մենք որոշում ընդունենք, որ մենք պետք է մեր անհատական աղոթքների մեջ արթուն լինենք եւ հսկում անենք։ Հավատա, որ երբ դու որոշես, դու կզգաս հակառակություն, դու կզգաս այդ հակառակությունը, բայց մենք վախկոտներից չենք։ Այստեղ ես հավատում եմ, ոչ մի վախկոտ մեկը չկա։ Ամեն։ Ու մեզանից ամեն մեկից պետք է որոշել այն ժամանակը, երբ մեզ ոչ մեկը չի խանգարում։ Ես ձեզ օրինակ բերեմ, որ ես մի փորձառություն ունեցա, որ մեր քույրերից մեկը ուներ դժվար իրավիճակ իր ընտանիքում, այնքան ինքը ընկճված էր։ Ու մենք ժամանակ առ ժամանակ հանդիպում ենք, ես իր համար աղոթում էի։ Մենք իրար հետ աղոթում, նա ոգևորվում էր, բայց նորից թսկում էր։ Ու ինքը ստեղ չի ապրում։ Ու ես իրան ասեցի, որտեվ Աստված իմ սրտիս մեջ դրեց, արի մենք վերցնենք 21 օր, առավոտը 7-ից 8 աղոթենք։ Գիտեք, ես քնքոտ մարդ չեմ, բայց ես վերապրեցի այնպիսի հակառակություն։ Ժամը 7-ին, որ ես ուզում եմ արթնանալ, ես չեմ կարողանում անկողնուց վեր կենալ։ Ու ես հասկացա, որ այստեղ ինչ-որ մի բան կա, բայց փառք Աստծուն, որ նա մեզ հաղթող է անում։ Նա մեզ հաղթող է անում։ Ու մենք մի ժամ 21 օր մենք աղոթեցինք, մենք բարեխոսեցինք իր ընտանիքի ամեն մի անդամի համար։ Գիտեք ինչու ես այդ բանը առաջարկեցի, որտեղ նա ուզում էր փոփոխություն, նա պատրաստ էր գիվ վճարելու։ Այսօր մենք այդ փոփոխությունը տեսնում ենք։ Նա ինձ ասեց, ես այնքան շնորհակալ եմ, որ դուք ինձ հետ միասին իմ ընտանիքի համար աղոթեցիք։ Ես էլ ասեցի, ես էլ շնորհակալ եմ քեզ։ Դու չես պատկերացնում, ինչ վերապրումներ ես ունեցա։ Ես ինչ որ բաներ իմ հոգևոր կյանքում ես հաղթահարեցի։ Ու ես չեմ ուզում թույլ տալ մեկին, ով որ այսպես ասած արյուծի նման մանա գալիս, որ մեզ կուլ տա։ Եկեք մենք իրան առիթ չտանք։ Ամեն սիրելիներս, գիտեք ինչու, այնքան կարևոր է, որ այդ նախանձավորությունը լինի, որ դու հոգնես քո իրավիճակներից, որ դու հոգնես ինքդ քո ոչ ճիշտ բնավորությունից, ոչ ճիշտ վերաբերմունքից, մարդկանց հետ, որ ոչ ճիշտ հարաբերություններից քո ընտանիքում, քո հարազատների հետ ու դրան ման շատ բաներ։ Մինչև դու չհոգնես, դու չես կարող ասել հերիքա, ես պիտի փոխվեմ, որպեսզի փոխվի քո շուրջը, քո ընտանիքը, դու պիտի փոխվես։ Այդ քույրիկում հետ մենք աղոթել ենք ընտանիքի անդամների փոփոխության համար, վերջում նա ասեց, գիտես ես մի բան հասկացա, ես պիտի փոխվեմ առաջինը։
դա մեծ բան արժի, որ մարդը հասկանում է, որ ինքը պիտի փոխվի։ Ամեն։ Եկեք դադարենք մենք ուրիշներին մեղադրելուց։ Եկեք դադարենք ուրիշներից ինչ որ բաներ սպասելուց։ Երբեմն մենք սպասում ենք, այս մեկը սենց կանի, այն մեկը նենց կասի, այս մեկը ինձ կհասկանա, այս մեկը սենց։ Եկեք այսօր հրաժարվենք այդ սպասումներից։ Թող մեր միակ սպասումը լինի երկնքից ու Աստծուց։ Ու ասենք Տեր, ես քեզանից եմ սպասում։ Երբ ես առաջի անգամ 84 թվականին 1900 եկել եմ Հրազդան, ոչ մի մարդ ես այստեղ հարազատ չունեի։ Ես եկել եմ այստեղ Հիսուսի հետ, էլ այդքան լավ չէի ճանաչում։ Որ դժվարություն էր լինում, ես ասում եմ, Տեր, ես ոչ մեկին ստեղ չունեմ, որ ես խնդրեմ ինձ համար գնա, չգիտեմ ինչ որտեղ բարի խոսի։ Մենակ դու ես իմ թիկունքը։ Ու ես շնորհակալ եմ Աստծուն այդ վերապրումների համար, որտեղ նա ինձ դարձրեց հաղթող, ոչ զիջող, ոչ հարմարվող բացասական իրավիճակների հետ։ Եթե մեկը ձեզանից ասի, որ այս բանը անհնարին է փոխվի, ես կասեմ, որ դու խորը սխալվում ես։ Քեզ համար անհնարին է, Աստծո հետ հնարավոր է։ Աստծո հետ հնարավոր է։ Եկեք մեր արդարությունները դնենք ճշմարտությունները խաչի առաջ ու ասենք Տեր, դու ես միակ ճիշտը, քո խոսքն է ճիշտը։ Ամեն։ Ու եկեք մենք պատերազմ հայտարարենք ծուլությանը։ Պատերազմ հայտարարենք մեր անտարբերությանը, մեր անհույս լինելու, մեր զգացմունքային այդ ոչ կայուն վիճակներին։ Եկեք մենք պատերազմ հայտարարենք, որովհետև դա ճիշտ բան չէ։ Մեր կյանքը կախված չի իրավիճակներից, մեր կյանքը կախված է միայն երկնքից։ Երկնքում փոփոխություն տեղի չունենում։ Աստված մի անգամ ասեց, ես քեզ հետ եմ, դա երբեք չի փոխվում։ Նա քեզ հետ է, հարցը դու վերապրում ես, որ նա քեզ հետ է։ Դու հավատում ես, որ նա քեզ հետ է, թե այնքան թմրած ես, որ ոչ մի բան չես տեսնում քո շուրջը։ Կարող է հարազատ մարդուն էլ նայում ես, չես ճանաչում, որտեղ քնած ես։ Սիրելիներս, այնքան լուրջ ժամանակներ են եկել։ Ես հավատում եմ, որ դուք ինչպես հոգևոր մարդիկ զանազանում եք, 26 թվականը շատ լուրջ է, շատ ճակատագրական է, ու մենք պետք է որոշենք, մենք Աստծո հետ ենք, թե առանց Աստծո ենք ապրում։ Աստված սիրում է քեզ, Աստված քո կողքին է, Աստված իր որդուն չխնայեց քո համար, միթե ինչ որ ուրիշ բաներ կխնայի։ Աստված ուզում է, որ դու արթնանաս, որ դու առաջին արթնանաս քո համար։ Գիտեք, չի կարելի անգամ ինձ դժվար է նկարագրել այն պահը, երբ դու աղոթքի մեջ հանդիպում ես Աստծո հետ։ Երբ դու աղոթքի մեջ Աստված քեզ հետ խոսում է, քո սիրտդ հալվում է։ Երբ դու ինչ որ դժվար իրավիճակները բերում ես Տիրոջ առաջ, ու Տերը քեզ ճանապարհը ցույց տալիս, ոնց դու այնտեղից դուրս գաս։ Ոնց է Աստված խոսում քեզ հետ, երբ դու ասում ես Տեր, այս մարդկանց հետ ես խնդրեմ ունեմ, Աստված խոսում է ու ասում է այդ մարդիկ ինձ համար թանկ են։ Սովորի ինձ նման սիրել, սովորի սիրել, սովորիր հասկանալ ամեն մեկին, սովորիր, խնդրի ինձանից։ Ամեն, սիրելիներս, քրիստոնեական կյանքը դա այն կյանքը չի, այսպես կրոնավոր, կրոնի հետ կապ չունի ընդհանրապես։ Դա անհատական կյանք է Աստծո հետ, դա հարաբերություն է։ Ու Աստված ուզում է, սա այն եկեղեցին է, որտեղ միշտ Քրիստոսին բարձրացնում են։ Միշտ ձեր յուրաքանչյուրի հայացքը ուղղում են Քրիստոսի վրա։ Ձեզանից ամեն մեկ ունի Աստվածաշունչ։ Ի՞նչն է խանգարում։ Վերցնեք ձեր Աստվածաշունչը, սկսեք կարդալ։ Հասկանում եք։ Եթե դու կարդում ես, քուն է գալիս պայքարի դրա դեմ։ Պայքարի։ Միգուցե պետք է մի հատ սառը ջուր լցնես գլխիդ, որ ամեն բան արա, որ դու կարողանաս գիրքը կարդալ։ Մեր քույրիկներից մեկը, որ պրոբլեմ ուներ անքնության հետ, դրապաշխարած չէր ու բանը չէր ընդունում Աստծուն, հակառակվում էր ու միշտ ասում էր, եթե արդարություն Աստված կա, ինչու այս աշխարհը այսքան անարդար է։ Ինքը պետք է Աստծո հետ հանդիպեր, որ հասկանար ինչու աշխարհը անարդար։
ու վերջապես մի անգամ համաձայնվեց, որ ասես դուր Աստվածաշունչդ կարդամ։ Վերցրեց, բացեց, սկսեց կարդալ ու քունը թափեց իր վրա։ Ու ինքը հասկացավ, այստեղ ինչ որ մի բան են չի։ Կամ մեկը, որ չի ուզում, որ ես այս սուրբ գիրքը կարդամ, որտեղ այդ սուրբ գրքի մեջ կա հաղթանակի բանալիները, կա հրաշքների բանալիները, կա քո բարձրության բանալիները, քո հաջողության բանալիները, ամեն քո բժշկության բանալիները կան, սուրբ գրքի մեջ, ամեն ինչ հիասքանչ բան է արել մեր Տեր Հիսուսը, այնքան սիրեց մեզ մեղավորներից, որ ասեց Հայր, ես գնում եմ, այո, ես գնում եմ, որտև ես սիրում եմ, իրանք մեր արարչություն են, այո, սայթակեցին, բայց ես պատրաստ եմ գին վճարել, որ ամեն մեկի համար ճանապարհ պատրաստեմ դեպի երկինք։ Ինչքանով մենք դա գնահատում ենք Հիսուսի զոհը։ Միգուցե մեզ համար դա դարել արդեն սովորական, բայց երբ դու աղոթում ես, Սուրբ Հոգին միշտ քո սիրտը քնքուշ է պահում, նուրբ, այսպես գրգռում է այդ թասիբը, որ դու էժան գնով չես գնված, դու Հիսուս Քրիստոսի թանկ արյունով ես գնված, գնահատիր այդ զոհը։ Ու խոսքը ասում է, որ սիրելիներս դուք ձերը չեք, ձեզ համար գին է վճարվել, դրա համար մի ապրեք ձեր խելքով, ձեր ճանապարհներով մի քայլեք, Աստծո ճանապարհները մեր ճանապարհներից ավելի լավն են, Աստծո մտքերը մեր մտքերից ավելի գերազանց են, որպեսզի մենք Աստծո հետ համագործակցենք ամեն օր, մեզ պետք է խոնարհվել ու ասել Տեր, ես հանձնվում եմ քո առաջ։ Իմ կյանքում շատ պահեր է եղել, որ ես մտածել եմ ես ճիշտ եմ, բայց իրավիճակները, որ այսպես ինձ բերել են փակուղու, դա ինձ օգնել է, որ ես հասկանամ առանց խոնարհությանը դու չես կարող Աստծո հետ առաջ գնալ։ Առանց խոնարհությանը դու ինքդ պիտի քեզ խոնարհեցնես Տիրոջ առաջ ու ասես այո Տեր։ Գիտեք, քրիստոնյան, որ ապրում է առանց աղոթքի, այսինքն առանց հաղորդակցության Աստծո հետ, դա մեղք է Աստծո առաջ։ Ու դա վնաս է քեզ համար, վնաս է։ Որովհետև դու այն ժամանակ լցվում ես այս աշխարհով, բայց Աստված քեզ խավարից արդեն տեղափոխել է լույսի մեջ։ Դու պիտի լույսի որդի լինես, լույսով լցված լինես, կյանքով լցված լինես, Աստծո սիրով, այն ամեն Քրիստոսով լցված լինես, ամեն, այո Քրիստոսի հոգին մեր մեջ է, բայց երբ մենք նրա հետ չենք հաղորդակցվում, չի գործում ժողովուրդ ջան, չի գործում։ Ոմանք ասում են, որ բա այսքան էս մեկը կամ չգիտեմ երկուսը եկեղեցի գալիս են, ինչու չեն փոխվում, որտեվ չեն աղոթում։ Մենք այս եկեղեցին տալիս է սուրբ, գեղեցիկ, մաքուր, զուլալ ուսմունք Աստվածաշնչի, Աստծո խոսքի, որը աճեցնում է մարդկանց փրկության մեջ, բայց ինչու մարդիկ մինչև հիմա նեղանում են, վիրավորվում են, մեկը մյուսի մասին ինչ-որ բաներ են խոսում, հիասթափվում են, թողնում գնում են, ինչու, որովհետև այն ճշմարտությունը, որ դու լսում ես, այդ ամեն ինչը պիտի դու այսպես ձուլես, խառնես աղոթքի զորությունով։ Երբ ես լսում եմ սիրո մասին խոսքը, ես ասում եմ Տեր, ես ուզում եմ քեզ նման սիրել։ Դա հո այդպես չէ, ուզում եմ ու վերջ, կախարդական փայտիկի պես ու վերջ ստացվեց, ոչ։ Որտեվ քո ներսում, մեր յուրաքանչյուրի ներսում բարներ են բարձրանում, Տեր, այս մարդուն ես ոնց սիրեմ, այս մարդուն դժվար է տանել, այս մարդը անտանելի է իր վաբշե բնավորությամբ, ոնց ես դա անեմ, բայց ես ուզում եմ քեզ նման սիրել, ես գնում եմ Տիրոջ մոտ, ծածուկ սենյակը, որտեղ մեզ բոլորին Հիսուս Քրիստոսը հրավիրում է, ու այնտեղ խոնարհվում եմ, աղոթում եմ, աղաչում եմ, ու ծոմ եմ վերցնում, որպեսզի Աստված օգնի ինձ սիրել, սիրելը հեշտ չէ, մանավանդ դժվար էությունով մարդկանց, ամեն, բայց կներես, ինչ քրիստոնյա, եթե չի կարողանում սիրել, որակ չունի քրիստոնյայի։ Քրիստոնյան այն քրիստոնյան է, որը կարողանում է հեշտ ներել, կարողանում է սիրել, կարողանում է ուշադիր լինել մեկի հանդեպ, կարողանում է առատաձեռ լինել, կարողանում է հասնել, ամեն անտարբեր չլինել։ Մենք երբեք չենք մտածում, որ
Տես մարդը ինքն է մեղ գործել, թող ինքն էլ այդ մեղքից դուրս գա։ Հիսուս այդպես չի մտածում։ Երբ մենք սայթակում ենք նորից փոսն ենք ընկնում, Հիսուս ասում է. «Որդիս, ես քեզ համար լավ բաներ եմ պատրաստել, բայց դու բարձրացիր, ես քեզ կօգնեմ։ Քանի անգամ ընկնես, ես քեզ կօգնեմ։ Բայց որոշում ընդունի, որ էլ չընկնես, որոշում ընդունի։ Գիտեք, այն որոշումը, որ մարդը ընդունում է չծխել, չխմել, չգիտեմ, ինչ որ վատ բաներ չանել, չհայհոյել, երբ դու սրտանց որոշում ես ընդունում, Աստված օգնում է։ Աստված այսպես գալիս է, կտրում է ու ազատագրում է քեզ։ Ամեն մեկը ունի պրոբլեմ դրա հետ, մյուսն էլ ունի պրոբլեմ անմաքուր սայթերի հետ, որը ոչ մեկը չի տեսնում։ Բայց այդ ամեն ինչի մեջ Աստված ուզում է մեզ մաքրել ու սրբացնել։ Նա ուզում է, որ իր սրբությունը մեր մեջ ձևավորվի, որ մենք չլինենք կրոնավոր մարդիկ, մենք լինենք կենթանի Աստծո հոգով լցված, այսպես կյանքով, ուրախությունով լցված մարդիկ։ Ամեն, որ մենք ոչ թե մենակ մեր մասին ենք մտածում, այլ մտածում ենք նաև մեր ազգի մասին։ Ուրիշ ազգը չի մտածի քո ազգի մասին, ինչպես էլ ուրիշ ընտանիքը չի մտածի քո ընտանիքի մասին։ Դու վերցնում ես սկզբից պատասխանատվությունը քո որոշումների համար։ Տեր, ես որոշում եմ իմ կյանքի ճանապարհը ուղղել քեզ հետ, հնազանդ լինել, օգնիր ինձ դրա մեջ։ Քո հարաբերությունը ընտանիքի անդամների հետ է հարթում։ Դժվար է մեկին խնդրի, որ քեզ հետ միասին աղոթի։ Հպարտ մի եղիր, ասա ինձ դժվար է, քուն է գալիս ինձ վրա, չգիտեմ ինչ է լինում, օգնեք ինձ, որ ես աղոթեմ, որ ես ճեղքեմ դա։ Ու ես հավատում եմ, ոչ մեկը չի մերժի, բայց այդպես չլինի, որ մեկը ոչ մի բան չի անում, անդադ խնդրում է, աղոթեք ինձ համար, աղոթեք ինձ համար, աղոթեք իմ երեխայի համար, բա դու հասկանում եք, լինում են պահեր, որ ճգնաժամ է, ու մենք պիտի կանգնենք մեկը մյուսի համար, պիտի կանգնենք, ամեն, բայց մեզանից ամեն մեկը շատ ուժեղ է, սիրելիներս, սա շատ կարևոր է։ Հիմա մի քարոզիչ այսպիսի բան է ասել, որ աղոթքը հնարավորություն է տալիս երկնքին, որ Աստված խառնվի քո իրավիճակի մեջ։ Աղոթք, այսինքն երբ մարդը չի աղոթում, երկինքը լուռ է։ Մեկն էլ ասել է, եթե դու աղոթում ես ու դու ինքը չես հավատում քո աղոթքին, երկինքը այնքան զբաղված է, ինքը չի լսում այդպիսի դինջ, սառը, անտարբեր աղոթքը։ Աղոթքը պետք է ջերմերանտ լինի, այնպես, որ դու ինքդ հավատաս քո աղոթքի զորությանը, ամեն, դու ինքդ հավատաս, որ դու ասացիր, ես աղոթեցի, ես գիտեմ, բաները փոխվելու են, որովհետև ես ունեմ ներսում վկայություն։ Ու ես ասեմ ձեզ, ամեն բան սկսվում է աղոթքից, ամեն բան, ամեն լավ բաները, և նաև մարդիկ սայթակում են, երբ դադարում են աղոթել, ու սատանան միշտ մեզ օգնում է դրանում, միշտ, վիրավորանք է բերում, ձանձրություն է բերում, չգիտեմ տարբեր բաներ է բերում, որպեսզի մարդուն խռովեցնի Աստվածան, Տեր Աստված, դե դու որ ես բանը չարեցիր, ուրեմն դե կամ դու չկաս, կամ ես քեզ հետ գործ չեմ ուզում ունենալ, հա ինչքան ուզում ես ասա, ում է վատ լինելու։ Աստծո փառքը չի պակասելու, մենք պետք է խոնարհ լինենք Աստծո առաջ։ Մեր իրավիճակների մեջ Աստված մեղավոր չէ։ Եկեք մենք քննենք մեր սրտերը ու ասենք, Տեր, ինչու՞մն է բանը։ Երբ մարդը դադարում աղոթել, ինչ որ պատճառներին, մենք պետք է այնքան արթուն լինենք, այնքան զգուշ լինենք։ Ամեն անգամ, որ ինձ դժվար է լինում աղոթել, ես ասում եմ, Տեր իմ Աստված օգներ, որ ես հասկանամ, ինչն է պատճառը, դիվայինն է, թե իմ ներսում է, հակառակությունը։ Մարդը երբ դադարում է աղոթել, իր հարաբերությունը Աստծո հետ, օտարանում են, սառում են, ու մարդու համար դժվար չէ եկեղեցին թողնել, քրիստոնյաների հետ հաղորդակցվելը թողնել, հասկանում եք, չէ, այդ բաները մենք պետք է շատ զգուշ լինենք դրանից ու ինքներս քննենք մեր սրտերը։ Աղոթքը երկինքը բացում է։ Մեկը ասել է աղոթքի բացակայություն ու զորության բացակայություն։ Քիչ աղոթք, քիչ զորություն, ջերմերանտ աղոթք, ուժեղ զորություն։ Ամեն Աստված ուզում է բերել փոփոխությունները, ուզում է, այդ փոփոխությունների միջոցով գալիս է արթնությունը։
Աղոթքը առաջինը քոներսի մարդուն արթնացնում է։ Ու դու սկսում ես Աստծո ներկայությունը վերապրել, որովհետև մենք կանչված ենք Աստծո որդիներ լինելու այս երկրի վրա, ու ոչ թե մեր խելքից ապրել, այլ Աստծո խելքից ապրել։ Տեր, ինչ ես դու ուզում։ Այս բանը, որ անում եմ, ճիշտ է, լավ է, օգնիր ինձ։ Աստծո միտքը ավելի գերազանց է, քան մեր միտքը։ Ու մեզ միշտ խանգարում է մեր մարդկային հպարտությունը, անհնազանդությունը, անհավատությունը, ինքնավստահությունը։ Բայց Աստված մեզ օգնում է, փառք Աստծուն։ Կամաց դա աշխատանք է։ Քրիստոսը քո մեջ ձևավորվում է, այսինքն քո մեջ Քրիստոսի բնավորությունը ձևավորվում է այնքանով, ինչքանով դու թույլ ես տալիս։ Եվ Աստծո զորությունը քո կյանքում գործում է այնքանով, ինչքանով Սուրբ Հոգին քեզ առաջնորդում է։ Եթե դու ինքդ ես քեզ առաջնորդում, մի սպասի, որ գերբնական զորությունը պիտի գործի։ Մենք առանց Աստծո դատարկ անոթներ ենք, սիրելիներս։ Դրա համար ես հորդորում եմ ձեզ, թանկագիններս, որ մենք ման չգանք արդարացումներ, որ չաղոթենք, այլ մենք ման գանք հայտնությունը ու ասենք Տեր, ես քանի տարի Աստծո հետ ապրում եմ, երբ ես հարատևում եմ աղոթքի մեջ, ասում եմ Տեր, ես ինչ հիասքանչ է, քեզ հետ շփվելը, ես ինչ հիասքանչ է, մի ծառայող ասել է, մինչև աղոթքը չդառնա մեզ համար բերկրանք, հիացմունք, հաճույք, մենք ոչ մի բան չենք ստանա Աստծուց, աղոթքը չպիտի լինի ծանր բեռ, որ ասես ով չեմ ուզում աղոթել, միգուցե այստեղ կան մարդիկ, ում ծնողները ասում են, դու ոնց որ չես աղոթում, ու կարող է քո դուրը չգա, որ քո ծնողը ասում է, աղոթիր, մտիր քո ծածուկ սենյակ, Աստծո հետ հաղորդակցվիր, հասկանում ես, բայց ծնողը միշտ լավ բան է ուզում, ինչպես էլ մեր Տեր Հիսուսը, ասում է արթուն եղեք աղոթք արեք, որ փորձության մեջ չընկնեք, ամեն, ինչքանով շատ են մարտահրավերները փորձությունները, ինքանով ջերմերան պիտի լինի աղոթքը, սիրելիներս, ամեն, մենք բոլորս ունենք, ինչ որ չափ աղոթքի փորձառություն, ինչպես է Սուրբ Հոգին կներեք կանգնացրել մեզ, գիշերվա կեսին աղոթել ինչ որ մեկի համար, ինչպես զգուշացրել է, Աստված ուզում է մեզ յուրաքանչյուրիս այսպես զորացնել, Աստված չի ուզում, որ մենք թույլ լինենք, Սատանան է ուզում, որ դու լինես թույլ, բայց դու պիտի որոշես ով է քո ընկերը, ով է քո թշնամին, մարդը չէ քո թշնամին, Սատանան է քո թշնամին, ու Աստված քո բարեկամն է, ամեն, մեր Տեր Հիսուսը լավագույն օրինակն է աղոթքի, որոշ եղբայրներ ասում են, դե նա կինս աղոթում է, այդքանը բավական է, ես լսել եմ, երբեմն ես այդպիսի բաներ լսում եմ, որ ասում են, դե ես շատ զբաղված եմ, կինս է նա բարեխոսում է հերիքը, կամ ասում են, դե նա կինս գնում է եկեղեցի, մեծ բոլորիս համար աղոթում, բարեխոսում է լավ է, տնից մեկը էլի պիտի լինի, չէ, տնից բոլորը պիտի լինեն, որովհետև երբ դու նստում ես ճոխ սեղանի շուրջ, չես ասում, թող մենակ կինոս ուտի, դու ասում ես, ես էլ եմ սոված, մեզ պետք է իրականում այդ քաղցը, մեզ պետք է, Աստված մեզ կանչում է իր ներկայության մեջ, Աստված քեզ կանչում է, գիտես ինչու, որ ոչ թե քեզ ծանրացնի, ինչ որ այսպես կրոնավոր բաներով, ոչ թե քեզ բեռնավորի, հակառակ ասում է, բեռնավորվածներ, հոգնածներ, ինձ մոտ եկեք, երբ դու ասում ես, նենց հոգնել եմ, Տեր չեմ կարող աղոթել, Աստված ասում արի ինձ մոտ, արի, դու մենակ քեզ գցի ինձ մոտ, ես գիտեմ, ոնց այդ հոգնածություն, այդ բեռը քեզանից վերցնեմ, ամեն, քրիստոնեության զորությունը դա Աստծուն ճանաչելն է անհատապես, Աստված բոլորի Աստված է, բայց նա անհատների հայրն է, ովքեր իրանից ծնվում են,
ու մինչև դու հարաբերություն չկառուցես, դու մի մտածի, որ Աստված պիտի սենց ամեն ինչը քո համար անի։ Նա արդեն այնպիսի բան արել, սիրելիներս։ Նա իր միածին որդուն տվել է մեր յուրաքանչյուրի համար, դա հեշտ չէր։ Իրան հեշտ չէր, որ ինքը իրան տվել է ցավին, տառապանքին, որ քո բոլոր հիվանդությունները մեղքերը գցել է իր որդու վրա ու ասել է դու պիտի տանջվես ու իր աչքերը փակել է։ Որտեւ իր սիրտն էլ չէր դիմանա, բայց ինքը ասել է ես գիտեմ ինչի համար է իմ որդին տանջվում, չարչարվում։ Ինչի համար է նա մեռնում, այդպես արհամարված, նսեմացված, որին ինքը արժանի չէր։ Ես գիտեմ, ինքը ինչպես սերմ է ցանվում հողի մեջ, որ շատ շատերի համար կյանք պիտի տա։ Մենք այդ սերմի պտուղներն ենք։ Ու Աստված այսօր հույս ունի, որ մենք մեր աղոթքով Աստծո հետ կհամագործակցենք։ Գիտես, երբ դու մի կորածի համար կամ մի ամբարտավանի համար կամ մի ոչ ադեկվատ մարդու համար բարեխոսում ես, Աստված մի բան անում քո սրտի հետ, սրտացավություն է դնում քո սրտիդ մեջ։ Քո հոգու աչքերը բացվում, դու հասկանում ես մարդկանց արժեքը։ Ամեն մեկը թանկի ու արժեքավոր է Աստծո համար։ Ու երբ դու այդ բանը հասկանում ես, քո կյանքը փոխվում է։ Նույնը չի։ Ու դու հասկանում ես, որ այն շենքը, որտեղ դու ապրում ես, կարևոր է։ Դու այնտեղ քրիստոնյա ես։ Դու արևածաղկը չես թափում լիֆտի մեջ։ Աղբը չես գցում մուտքի մեջ։ Փողոցով գնում ես, ասում ես, սա իմ երկիրն է։ Իմ չքնաղ երկիրն է։ Ես չեմ թափի աղբը փողոցի վրա։ Տեսնում ես աղբ, հանում ես, գցում ես այնտեղ, որտեղ որ աղբը պիտի լինի։ Քրիստոնյաների միջոցով կգա արթնություն ու զարթոնքը այս ազգի մեջ, բայց արթնացած քրիստոնյաների միջոցով, արթնացած քրիստոնյաների միջոցով, ովքեր գին կվճարեն իրանց քաղցր քնի հաշվին։ Գիտեք, եկեք մենք ժամանակը ծախու առնենք։ Գրված է, ժամանակը ծախու արեք, որտեղ օրերը չար են։ Եկեք մենք շատ երկար չքնենք, եկեք ժամանակին քնենք, որ ժամանակին էլ արթնանանք, որ այդ ժամերը մենք ասենք Տեր, ես ուզում եմ քեզ հետ հանդիպել։ Տիրի մեջ այդ սերը քո հանդեպ, որ ոչ թե պարտադրությունից, այլ սիրուց ելնելով արթնանամ, ասեմ, Սաղմոսների մեջ գրված է, որ երբ ես արթնանում եմ, ես քո կերպարով եմ կշտանում, հիանում եմ քեզանով։ Աստված այդպիսի ժողովուրդ է ուզում, սիրով լցված, կրակով լցված, ամեն։ Եկեք մենք դինջ լինենք, մեղք գործելու հարցում, բայց արագ լինենք, Աստծուն սիրելու, մարդկանց սիրելու, Հիսուսի մասին պատմելու։ Եկեղեցին այդ զորությունը ունի ու մենք սիրելիներս ունենք դա։ Սուրբ հոգին, սիրո հոգին մեր մեջ է, զորության հոգին մեր մեջ է, կյանքի հոգին մեր մեջ է, որ մենք Հիսուսին ներկայացնենք այս աշխարհին։ Ամեն։ Ես հավատում եմ, որ դուք էլ եք փափագում եւ նախանձավոր Տեր, ես ուզում եմ տեսնել բժշկություններ։ Եթե անտարբեր ենք, որ մարդիկ հիվանդ են ու քրիստոնյաները ու աշխարհում ինչքան եթե դուք գնաք արյունաբանական հիվանդանոցը մանկական բաժինը ձեր սիրտը տակնու վրա կլինի, ինչքան երեխաներ են դեղ։ Եկեք աղոթենք, եկեք փնտրենք, Տեր, ես ուզում եմ, որ դու իմ միջոցով հրաշքներ անես, որ այդ հիվանդանոցները դատարկվեն, ծերանոցները դատարկվեն, չգիտեմ, փոփոխություն լինի, դուք մտածում եք, որ ես միամիտ եմ դրա համար եմ այդպիսի բաներ ասում, ոչ։ Ես հավատում եմ, որ այն Աստված, ում ապավինում եմ, նա կարող է այդ բաներ անել։ Ուղղակի մենք պետք է փնտրենք նրա երեսը, նախանձավոր լինենք ու հարատևենք աղոթքի մեջ։ Պողոս առաքյալը իր հերթին ասում է շատ իր ուղերձների մեջ, անդադար աղոթք արեք, այսինքն հոգին թող արթուն լինի, քնած չլինի։ Ժամանակը ծախու արեք։ Ես գիտեք ինչ եմ նկատել, որ
Երբեմն մարդիկ 3-4 ժամ կարող են նստել, երկար սերիալներ նայել ու քոնը չգա։ Բայց երբ որոշում է, որ պիտի Աստծո հետ հանդիպի կամ գիրքը կարդա, այս ինչ բան է կատարում, քուն է գալիս, քունը թափում է մարդու վրա։ Միթե դա սովորական երևույթ է, դա անսովոր, գերբնական երևույթ է, կամ մեկը, որը քեզ ուզում է հեռացնել Աստծուց։ Աստված ուզում է քեզ տեսնել շատ ուժեղ, բարձր մեղքի վրա, որ դու մեղքի վրա իշխում ես, որ դու սիրով լցված կարողանում ես ծառայել մարդկանց, ամեն։ Աղոթքը դա առաջի բանը այն է, որ Աստված մեզ կանչում է իր ներկայության մեջ, որ մենք վերապրենք իր ներկայությունը, որ մենք իր ձայնը լսենք, որ կարողանանք օտար ձայներից տարբերել Աստծուն, ամեն, որ մենք կարողանանք իր զորությանը հպվենք։ Հավատա, որ աղոթքը շատ բաներ է փոխում, աղոթքը քո կարդած խոսքերը կամ անգիրարած խոսքերը կենթանացնում են ու քո կյանքը փոխվում է։ Կենթանի է դառնում Աստծո խոսքը, ոչ թե անգիրարած, ուղղակի։ Մենք նախանձավոր ենք դրան, որ Տիրոջ հոգին այստեղ շարժվի, որ հիվանդները առանց իրանց համար աղոթելու, Տիրոջ հպումով լինեն բժշկված, ցատկեն ու ասեն, ես արդեն լավ եմ տեսնում, ես զգում եմ, որ ես ցավը գնաց հենց հիմա, բա իմ ծնկների ցավը գնաց, իմ մեջքի ցավը գնաց, իմ աչքերը սկսեցին լավ տեսնել, բա ես իմ ականջը լավ չէր լսում, իմ սրանով լավ լսում եմ։ Սիրելիներս, դա Աստծո փառքն է, մենք որ ասում ենք ուզում ենք տեսնել քո փառքը այսպես ինչ որ մի անձև բան չէ, փառքը երևում է մարդկանց միջոցով, մարդկանց մեջ է երևում։ Ամեն, հալելույա, հալելույա։ Հալելույա, միտեղ էլ կարդամ ու մենք աղոթենք, դա Հուդայի ուղերձից մի երկու համար եմ ուզում կարդալ, Հուդայի այնտեղ մի գլուխ եմ, 20-րդ ու 21-րդ համարները, բայց դուք սիրելիներ, ձեր անձերը, ձեր սուրբ հավատքի վրա շինեցեք Սուրբ Հոգով աղոթք անելով, ամեն, ձեր անձերը սուրբ հավատքի վրա շինեցեք աղոթք անելով, Սուրբ Հոգով, սա խոսում է այն շնորհի միջոցով, որ մենք ունենք, որ մենք լեզուներով աղոթում ենք, այդ օտար լեզուներով, ամեն, ով որ Սուրբ Հոգով մկրտված է գիտի դա, ով որ մկրտված չէ կարող է մկրտվել, ամեն, որովհետև դա մի գերբնական հատկություն է Աստծո, որ Աստված մեզ ասում է, եթե դու չգիտես ոնց աղոթել, ինչպես աղոթել, Սուրբ Հոգին անբարբար հառաչանքով բարեխոս է լինում, եւ ինքը քո համար լավագույնն է անում, ամեն, լավագույնը, դրա համար եկեք մենք աղոթենք նաև լեզուներով, սովորենք աղոթել, 5 րոպե, 10 րոպե, մի ժամ, աղոթեք թույլ տվեք, որ այդ հոսքը կյանքի ազատագրվի, որ մենք աղոթենք Աստծո խոսքով, որ մենք հավատանք հրաշքներին, ամեն, հալելույա, Հայր, մենք շնորհակալ ենք քեզանից, ես գիտեք, ինչ եմ ուզում, որ մենք այսօր իրար հետ ավելի ճիշտ առաջարկում եմ, որ մենք շատ ազնիվ լինենք այսօր Աստծո առաջ, որ եթե ինչ որտեղ սարել ես քո աղոթքի կյանքի մեջ, Աստված չի դատապարտում, Աստված գալիս է օգնի, Աստված չի դատապարտում, դու էլ քեզ մի դատապարտի, ուղղակի ճիշտ որոշում ընդունի, որ իմ աղոթքի կյանքը պիտի փոխվի, ամեն, եկեք բարձրանանք մենք, ու մինչև որ մենք աղոթենք, ես ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, որ գրասենյակում ժամը 10-ից 11-ը մենք հավաքվում ենք աղոթքի, մեզ չի հետաքրքրում ձյուն է գալիս, կարկուտ է, երկրաշարժ է, ինչ է, մենք որոշել ենք, մենք պետք է աղոթենք այնքան, մինչև մենք տեսնենք շատ փոփոխություն, շատ մարդկանց փրկություններ,
Հրազդանում շատ մարդիկ կան, ովքեր տանջվում են հիվանդություններից, մեղքերից, անհույս վիճակից, բայց Աստված սիրում է իրանց։ Աստված ուզում է, որ մենք հասնենք Աստծո զորությունով։ Ամեն, սիրելիներս, Աստված ուզում է դա։ Ու մենք ունենք նաև երեկոյաներ Zoom-ով ժամը 9-ից 10 աղոթքներ միացեք։ Եթե դուք երբեմն տեսնում եք, որ հովիվները այդ Zoom-ի աղոթքի մեջ չեն, դուք մի մտածեք, որ իրանք պարապ-սարապ են։ Իրանք ուրիշ բանի համար են աղոթում կամ ուրիշ տեղ են մարդկանց օգնում։ Ամեն։ Եկեք մենք կախված լինենք Աստծուց։ Ես խնդրում եմ, որ ուղղակի եկեք կանգնենք Տիրոջ առաջ ազնիվ։ Ու ներողություն խնդրի, եթե դու զգում ես, որ ինչ-որ բան պիտի քո կյանքում փոխվի ու խնդրի, որ նորոգվի Սուրբ Հոգու զորությունը, նորոգվի։ Հալելույա, հալելույա։ Թանկագին Սուրբ Հոգի, մենք շնորհակալ ենք, որ դու այստեղ ես։ Մենք շնորհակալ ենք, որ դու գալիս ես քո քաղցր հանդիմանությունով, որը մեզ շիտկում է, կարգի է բերում, զորացնում է, վերականգնում է, սթափեցնում է, արթնացնում է։ Մենք շնորհակալ ենք, որ դու այստեղ ես, թանկագին Սուրբ Հոգի, թանկագին Սուրբ Հոգի։ Մենք ներողություն ենք խնդրում քեզանից։ Մեր ոչ ճիշտ վերաբերմունքի համար աղոթքի կյանքի հանդեպ։ Տեր, աղոթքը դա միակ հնարավորություն է, որ մենք կարող ենք քեզ հետ խոսել, քեզ հետ շփվել, քեզ հետ միանալ, քեզ հետ համագործակցել։ Հայր երկնային, մենք աղոթում ենք եւ խնդրում ենք, որ դու ներես ամեն մի թափթփված, ամեն մի անտարբեր, ձանձրալի, հոգնած, բեռնավորված այդ վիճակ, ազատիր մեզ դրանից։ Մենք մերժում ենք այդ իրավիճակները, մենք մերժում ենք Հիսուսի անունով, մենք մերժում ենք սատանայի սուտը, նրա բերած թմրությունը, նրա ծուլությունը, Տեր, Հիսուսի անունով։ Հորամաշակալարամատիա, հոլարամաշեկելերեմետիա։ Ու մենք խնդրում ենք թանկագին Սուրբ Հոգի նորոգում մեր աղոթքի կյանքի մեջ, նորոգում բեր, նորոգում հպվիր, քաշիր մեզ քո սենյակները, քաշիր մեզ, Տեր, քաշիր մեզ, Տեր, բորբոքիր նախանձավորությունը մեր ներսում, Տեր, որ քո խոսքի համար, Տեր, մենք ամեն բան անենք, որ քեզ ուրախացնենք, կատարելով քո պատվիրանները։ Օրամաշիկալարամոդո քալարամաթե կերեմեսիա, օրամաշիկալարամոդո կերեմեստերիա, օրամասիա, Հայր, ես Հիսուսի զորավոր անով աղոթում եմ բոլոր նրանց համար, ովքեր ինչ-որ հարցերում հիասթափվել են, Հիսուս Քրիստոսի անունով այդ հիասթափության դիվային ոգին թող բաց թողնի մարդկանց հենց հիմա Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն դիվային այդ անհավատության ոգին բաց թող մարդկանց կյանքերը Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն ծուլություն, ամեն թմրություն Հիսուսի անունով մենք մերժում ենք քեզ ու հրամայում ենք, որ դու բաց թողնես մարդկանց կյանքերը Հիսուս Քրիստոսի անունով։ Տեր, մենք խնդրում ենք, որ դու արթնացնես մեզ, արթնացնես քեզ ճանաչելու համար, արթնացնես քեզ սիրելու, արթնացնես քեզ նման լինելու, արթնացնես քո գործը անելու համար։ Տեր, մենք խնդրում ենք արթնություն մեր յուրաքանչյուրի համար։ Տեր, անհանգստացրում ես, Տեր, որ մենք ինքներս մեզանով չմնանք, անհանգստացրու, բորբոքիր այդ նախանձավորությունը մեր մեջ, քո սիրո կրակը թող բորբոքվի մեր մեջ։ Տեր, մենք ուզում ենք քեզ ճանաչել, մենք ուզում ենք, որտեղ դու ավելին ես, քան մենք կարող ենք պատկերացնել։ Ո թանկագին Սուրբ Հոգի, շնորհակալ ենք, որ դու այստեղ ես, որ ամեն մի բեռը մարդկանց կյանքից քանդես, որ ամեն մի ծանրությունը վեր առնես, որ ամեն մի անբնական հոգնածությունը խափանես Հիսուսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, եւ ամեն մի խորամանկությունը, ամեն մի սուտը, ամեն մի ինքնարդարացումը մենք մերժում ենք քեզ Հիսուսի անունով։ Հայր, մենք շնորհակալ ենք,
որ քո ճշմարտությունը մեզ ազատում է, թող քո ճշմարտությունը լցնի մեր սրտերը։ Մենք աղոթում ենք, Տեր, աղոթում ենք, որ դու մեզ օգնես կարդալ Աստվածաշունչը, Տեր, ամեն հակառակություն, Աստծո խոսքը կարդալու դեմ, Հիսուսի անունով թող լինի խափանված, ամեն կախարդություն, ամեն թմրություն, ամեն սատանայի հնարքները, Աստվածաշունչը կարդալու դեմ ուղված, թող լինի խափանված, Հիսուս Քրիստոսի անունով։ Մենք խնդրում ենք քո պաշտպանությունը յուրաքանչյուրի վրա, որ երբ վերցնում ենք գիրքը մեր ձեռքերի մեջ, մենք հասկանանք ինչ որ կարդում ենք, ոչ թե քնենք Հիսուսի անունով։ Հարի երկնային մենք խնդրում ենք, որ քո աղոթքի հոգին գա մեզ վրա, Տեր, քո աղոթքի հոգին, ու մեր հոգու աչքերը բացվեն, որ մենք տեսնենք ինչ ես դու ուզում, որ մենք անենք քեզ հետ միասին, շնորհակալ ենք։ Հայր Աստված, մենք օրհնում ենք Հրազդան քաղաքը, մենք օրհնում ենք Հրազդանի բոլոր թաղամասները, շրջակա այդ գյուղերը, մենք օրհնում ենք Հրազդանի կառավարությունը, մենք օրհնում ենք Տեր Հիսուսի անունով ամեն մի բնակիչին, ու մենք շնորհակալ ենք ամեն մի ընտանիքի համար, Տեր։ Մենք այսօր Հիսուսի անունով հռչակում ենք, որ քո լույսը գա ամեն մի ընտանիքի մեջ, քո լույսը վառվի ամեն մի ընտանիքի մեջ, որ քո բարի լուրը հասնի ամեն մի ընտանիք, եւ ամեն դիվային կողպեքները, դիվային հակառակությունները, անհավատության, կրոնավոր քանդվեն ամեն մի ընտանիքի առջև Հիսուսի անունով։ Մենք հռչակում ենք արթնություն այս քաղաքում։ Մենք աղոթում ենք, որ արթնությունը մեր ազգի մեջ, Տեր, որ մենք adunով քրիստոնյա չլինենք, այլ էությամբ, զորությամբ, որ երկիրը տեսնի, որ դու իրական ես Հայաստանում։ Շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք Հայր Հիսուս Քրիստոսի անունով, մենք օրհնում ենք եւ մեծարում ենք քեզ։ Մենք օրհնում ենք քեզ, Տեր։ Մենք օրհնում ենք, ու մենք խնդրում ենք, որ այն խոսքը, որ դու մեզ տալիս ես, որ նա տեղ ունենա մեր սրտերում, որ նա պտուղը բերի։ Մենք արգելում ենք սատանային գողանալ Աստծո խոսքը մեր սրտերից, Հիսուս Քրիստոսի անունով։ Շնորհակալ ենք քեզանից, Հայր Հիսուսի անունով, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Ու ուզում եմ նաև որ աղոթենք նրանց համար, ովքեր ինչ որ տկարություն ունեն, ուղղակի դիրեք ձեր ձեռքը այն տեղը, որտեղ ցավում եմ։ Հայր, մենք շնորհակալ ենք քո ներկայության համար, որտեղ քո հոգին տիրում է, այնտեղ կա ազատություն։ Որտեղ քո հոգին տիրում է, այնտեղ կա ազատություն։ Ամեն հիվանդության կապանք, ամեն հիվանդության անեծք, ամեն կախարդություն, ամեն տկարություն, Հիսուս Քրիստոսի անունով, հենց հիմա բաց թող մարդկանց, հենց հիմա Հիսուսի անունով ես հռչակում եմ ազատություն, Հիսուսի զորավորանով հռչակում եմ բժշկություն, ծնկներին, ոսկորներին, ողնաշարին, մկաններին, սրտի աշխատանքին, արյանանոթներին, առողջություն, բժշկություն, երիկամներին, օրամասակատին արամասիա, եւ ամեն դիվային ազդեցություն մարդկանց մտքի վրա, որը պահում են, գողանում են մարդկանց միտքը, դու սատանա, դու գող ես, եւ Հիսուսի զորավորանով հրամայում ենք, որ բաց թողնես մարդկանց մտքերը Հիսուս Քրիստոսի անունով։ Մենք հռչակում ենք Աստծո հաղթանակը մարդկանց կյանքերի վրա, Աստծո օրհնությունը ամեն մեկի ընտանիքի վրա։ Տեր, ու մենք շնորհակալ ենք, որ քո հոգին այստեղ է, ու դիպչում է մեզ, ու մենք փոխված վերադառնում ենք մեր տները, ճիշտ որոշումով, որ քեզ հետ լինենք միաբան, որ քո խոսքը պահենք, քո խոսքը կատարենք, ու սիրենք քեզ մեր ամբողջ սրտով, մեր ամբողջ մտքով, մեր ամբողջ էությամբ, եւ սիրենք մեր ընկերոջը, ինչպես մեր անձերը։ Հայր, մենք շնորհակալ ենք Հիսուս Քրիստոսի անունով, եւ բոլոր Աստծո ժողովուրդը ասեց. Ամեն։